Ողջույն ձեզ սիրելի հետևորդներ, այսօր իմ ալիքում խոհանոցային անկյուն է և ես ձեզ ներկացնում եմ մի հրաշք բաղադրատոմս, պատրաստում եմ հավով և խմորով ուտեստ, որը յուրահատուկ է, համեղ է և շատ տարբերվող է, համոզված եմ, որ դուք երբեք նման բաղադրատոմսով չեք պատրաստել հավը, կարծում եմ հետաքրքրեց, դե գնացինք պատրաստելու։ Անհրաժեշտ է ունենալ հետևյալ բաղադրիչները. Մաղադանոս, մեկ ջուխ սամիտ, համեմ, լոլիկ, գազար, սող, սխտոր և հավ։ Հավը վերցրել եմ 1.5 կիլոգրամ, նախորոգ եփել եմ ջուրը դատարկել եմ, երկրորդ անգամ եմ եփում, ավելացնում եմ մի փոքր աղ և դափնե տերև։ Մեկ բաժակ բուլյոնի վրա ավելացնում եմ մի փոքր աղ և ալյուրան, որ ստացվի շատ պինդ խմոր։ Ես մշտապես հավի կաշին նախորոք հեռացնում եմ և այդպես շատ առողջ ճարար է, ուշադրություն դարձրեք դուք եվս սիրելի հետևորդներ։ Բաղադրատոմսը կգրեմ բնութագրման բաժնում, շատ պարզ և հեշտ բաղադրատոմս է, դուք կարող եք չափերը փոփոխել կախված ձեր ընտանիքի անդամների թվի քանակից ելնելով։ Մեկ բուլյոնից ստացվեց 2 գունդ խմոր։ Գնդում ենք և թողնում ենք հանգստանա, իսկ մինչ այդ մշակում ենք մյուս բաղադրիչները։ Լավ լվացել եմ բոլորը և հիմա պիտի կտրատեմ նման ձևով, ինչպես որ դուք կտեսնեք տեսանյութում։ Մաղադանոս և համեմ եմ վերցրել 1 ջուխ սամիտ։ Այս բաղադրատոմսի համար շատ կարևոր է առատ համեմը։ Համեմը միշտ ավել ենք վերցնելու, էլի ենք օգտագործելու, կտեսնեք թե որտեղ։ Որպիսի աչքերը չարցունկոտվեն սող կտրելիս, տախտակի վրա կիտրոնի հյութով ենք պատում, որի վրա էլ կտրատում ենք սողը։ Կարող եք կանաչ սող նաև օգտագործել սիրելի հետևորդներ։ Սողը կտրատեցին, ավելացրեցին կանաչու վրա և հիմա սխտորն է մշակում։ Ես ճզմում եմ, դուք կարող եք կտրատել, ինչպես կկամենաք։ Ներկայացնում եմ իմ տարբերակը, մի փոքր աղ եմ անում, խառնում եմ, արդեն պատրաստ է, հիմա անցնեմ մյուս բաղադրիչների մշակմանը, շրջանաձև կտրատում եմ գազարը և լոլիկները, արդեն պատրաստ են և անցնում եմ հավի մշակմանը, հավն էլ կտրատում եմ և որից հետո արդեն անհրաժեշտ է լցոնել խմորը։ Շատ կարևոր է խմորի պինդ լինելը, քանի որ կանաչին լցոնելուց հետո հնարավոր է փափկի, մինչ կացայի մեջ տեղավորելը։ Կանաչին բաժանում եմ 2 մասի, քանի որ ունեմ 2 գունդ և արդեն լցնում եմ խմորի վրա։ Ահա, պատատեցի, վերջացրեցի, մի փոքր ալյուր կալյուրից էլ ազատեմ և արդեն խմորի վերին շերտը ամուր կպցնեմ, կարելի է դա անել կրտնակի միջոցով կամ ձեռքերով լավ սեղմելով, չնայած այսպես ավելի գեղեցիկ է, նաև կտրելու համար հեշտ է, ես կտրատում եմ նման տարբերակով, դուք ինչպես կցանկանաք, կացան յուղոտել եմ, ձեթով իմ տարբերակում, դուք կարող եք կարաքով կամ յուղով անել, որից հետո էլ շրջ-շրջ դասավորել եմ բոլոր բաղադրիչները, հավի մսերը ավելի շատ դրել եմ ներքևի մասում, գազար, լոլիկ, խմոր, հավի միս, այսպես հրտականությամբ շարել եմ, արդեն վերին շերտն եմ դասավորում և պատրաստ է։ Եփվելու ընթացքում ավելացնում եմ մոտ 50 գրամ կարակ, կարելի նաև յուղ կամ ձետ, քանի որ ես ձիթապտղի յուղով եմ պատել կացան և դնում եմ արդեն գազօջախին, ուշադրություն եմ դարձնում խմորի եփմանը, փակում եմ կափարիչով, երբ սկսում է եռալ, ավելացնում եմ
համեմ։ Առատ համեմ ենք կտրատում և ավելացնում ենք։ Համեմը յուրահատուկ համ է հաղորդում այս ուտեստին։ Ինքներդ երբ կպատրաստեք, ինքներդ էլ կհամոզվեք։ Դե արդեն եփվեց, փորձում եմ, տեսնեմ իրոք այդքան համեղ է ստացվել, որովհետև անուշ հոտ է բուրում մեր խոհանոցում, բայց համոզված եմ, որ արտակարգ էլ ստացվել է։ Այն, ինչ որ պիտի լիներ, այդպես էլ ստացվեց։ Շատ համեղ բաղադրատոմս ներկայացրեցի ձեզ, կարծում եմ տեսանյութը դիտելուց հետո դուք ինքներդ կպատրաստեք և կգրեք մեկնաբանության բաժնում հավանեցիք արդյոք, թե ոչ։ Սա յուրահատուկ ուտեստ է, որ դուր կգա հատկապես այն մարդկանց, ովքեր խմորով ուտեստներ են սիրում։ Շատ համեղ բաղադրատոմս այսօրվա համար։ Պատրաստեք, բարյախորժակ ձեզ, առողջ եղեք, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։ Ցտեսություն։